Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծով առաջարկվում է կարգավորել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգի շրջանակում սոցիալական ծախսերի փոխհատուցման ընթացքում առաջացած որոշ հարցեր։ Մասնավորապես առաջին կետով հստակեցվում են սոցիալական ծախսերի դիմաց փաստացի վճարում այլ անձի, օրինակ ընտանիքի անդամի կողմից կատարվելու դեպքում սոցիալական ծախսերը փոխհատուցելու դրույթի կիրառության ժամկետները կողմից։ Սոցիալական ծախսը, հայտան ծախսը հայտարարատուի միջոցով կատարված լինելը կարող է հիմնավորվել մասնավորապես դրա վերաբերյալ ծառայությունը մատուցողին, օրինակ բարձրագույն ուսումնական հաստատությանը, համապատասխան հաստատում կամ հայտարարություն ներկայացնելու ճանապարհով։ Երկրորդը խնդիրներ են առաջացել այն դեպքում, երբ առողջության ապահովագրական պայմանագրի կողմ է հանդիսանում գործատուն, սակայն շահառուներն այդ գործատուի աշխատողներն են։ Այս դեպքում ապահովագրական վճարը կատարվում է գործատուի կողմից, որից հետո գումարները փոխհատուցվում են աշխատողների միջոցներից։ Հարցն այն է, որ հաշվարկային փաստաթղթերը դուրս են գրվում գործատուներին, ինչի հետևանքով հնարավոր չի լինում փոխհատուցել սոցիալական ծախսերը։ Սրանով հնարավորություն է տրվում այս դեպքում վերադարձնել սոցիալական ծախսի գումարները։ Մասնավորապես սահմանվում է, որ հայտարարատու հանդիսացող աշխատողից ապահովագրավճարի գծով կատարված ծախսի դիմաց հատուցում ստանալու հանգամանքը հավաստվում է գործատուի կողմից ապահովագրական ընկերությանը տրվող տեղեկանքով։ Միաժամանակ սահմանվում է նաև, որ այս դեպքում ապահովագրական փաթեթի մասով հաշվարկային փաստաթուղթը ապահովագրական ընկերության կողմից դուրս է գրվում ապահովադիր անձի անունով, որպես սոցիալական ծախս կատարող, նշելով հայտարարատու հանդիսացող աշխատողների անունները։ Երրորդը խնդիրներ են առաջացել նաև այն դեպքում, երբ համայնքների պատվերով համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների կողմից մատուցվում են կրթական ծառայություններ, որոնց համար հայտարարատու ֆիզիկական անձինք համայնքի բյուջե են վճարում տեղական վճար, օրինակ համայնքային մանկապարտեզների վճարները։ Հարցն այն է, որ համայնքների պատվերով համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների կողմից կրթական ծառայություններ մատուցելու դեպքում խնդրահարույց է համայնքների կողմից հաշվարկային փաստաթղթերի դուրսգրումը։ Հնարավորություն է տրվում, որ հաշվարկային փաստաթղթերը համայնքների անունից դուրս գրեն համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները։ Այսքանը հիմնականում խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք շարունակում ենք լավարկել համընդհանուր հայտարարագրման հետ կապված գործընթացները եւ պետք է ուղիղ ասեմ, որ այո, նաեւ մենք էլ ենք սրտնեղում, որ ինչու այս նրբությունները ի սկզբանե չենք նկատում, բայց նաեւ օբյեկտիվորեն երբ որ նայում ես եւ նաեւ այս համոզմունքը իմ մոտ առաջացել է Էստոնիա կատարած այցից հետո, որ միևնույն է այդ բանաձևը ինքը ճշգրիտ է, որ ցանկացած բարեփոխում պետք է գնա իր խնդրին հանդիպի, որպեսզի այդ խնդրը լուծվի, որովհետեւ ի սկզբանե չկա այդպիսի մի մեխանիզմ, նույնիսկ ես չգիտեմ արհեստական ինտելեկտը դա կարող է անել թե չէ, առաջիկայում պետք է փորձել, որ բոլոր հնարավոր խութերը եւ նրբությունները կարողանա նկարագրել եւ ի վերջո նաև խնդիրը հետևյալն է, որ մենք դեպքեր կա, որ նկատում ենք, բայց մտածում ենք, որ հետագայի համար այդ հարցերը կլուծենք, անցյալի համար պետք չի լուծել, ինչպես օրինակ ձեր նշած մի այն դեպքերը, երբ որ կատարվել են անձի համար վճարումը, բայց ոչ անձի կողմից, բայց անձի միջոցներով, այսինքն այսպիսի բարդ կոմբինացիաներ կան, որ մտածում ենք, որ հետագայում աշխատենք, որ քաղաքացիները այդպես անեն, բայց երբ որ հարցերը բարձրացվում են, տեսնում ենք, որ արդարացի է եւ այսօր էլ նպատակին ծառայելու է, անկանխիկ է արված, տեսանելի է, թափանցիկ է ամեն ինչ, այդ դեպքում իհարկե մենք պետք է լավարկենք եւ պիտի ասեմ նաեւ, որ այս պահի դրությամբ, համենայն դեպս այս պահի չէ, 3 առաջի օրվա, երկուշաբթի օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության 37737 քաղաքացիներ այս համընդհանուր նոր հայտարարագրման համակարգով հայտարարագիր են լրացրել եւ նրանցից 17000-ը պետք է ստանա սոցիալական կրեդիտ, 16271-ը արդեն ստացել են սոցիալական կրեդիտները եւ ընդհանուր առմամբ պետական բյուջեից
քաղաքացիները ստացել են 1 միլիարդ 482 միլիոն դրամ, այսինքն 1.5 միլիարդ համարյա արդեն քաղաքացիները հետ են ստացել, այդ մարդիկ կոնկրետ անազգանուններով են սա այն դեպքի համար, երբ որ իմիջիալոց կարևոր է նաև ուրիշ թիվ ասել։ Իսկ ինչքան լրացուցիչ հարկ է գեներացվել, այդ որ ասում են, սահանում են, որ լրացուցիչ հարկ գեներացվի, իսկ ինչքան լրացուցիչ հարկ է գեներացվել է 1 միլիարդ դրամի հարկ, որը էլի վատ չի, բայց ամեն դեպքում այս պայդրությամբ ավելի շատ վերադարձվել է քաղաքացիներին, քան գեներացվել է, գեներացվել է, որովհետև պետք է գեներացվեր, այսինքն այնպես չի, որ չպիտի գեներացվեր եւ գեներացվել է։ Եվ նաև ուզում եմ հետեւյալը ասեմ, օրինակ էլի Էստոնիա կատարած այցի արդյունքները, որովհետև եւ թվայնացման, եւ հայտարարագրման, եւ տարբեր առիթներով մեր խորհրդակցությունների ժամանակ անդադ հնչում է Էստոնիայում էսպես է, Էստոնիայում այնպես է, Էստոնիայում ոչ մի բան կներեք չեն պարտադրում քաղաքացիներին, Էստոնիայում ասում են կուզեք սենց արեք, կուզեք նենց արեք, կուզեք ընդհանրապես մի արեք, բայց ուզում եմ մի էսա կանդրադառնանք, օրինակ 2002 թվականից, եթե թիվը ճիշտ եմ ասում, նույնականացման ID քարտ ունենալը Էստոնիայում պարտադիր է։ Այսինքն, եթե 2002 թվականից, հələ թիվը նայեք, 2002 23 տարի առաջ Էստոնիայում արդեն ID քարտը պարտադիր է։ Այսինքն, եթե դու չունես ID քարտ, ոչ մի գործարք չես կարող անել։ Բացարձակապես ոչ մի գործարք։ Իհարկե դա էլ եմ ասում, դա մի օրում չի եղել, որ բայց ժամկետ է տրվել, ասել է այս թվին ID քարտ ունեցաք, կանեք, չեք ունենա, չեք անի։ Համընդհանուր հայտարարագիրը, էլի եթե ես ճիշտ եմ հասկացել, իսկ ոնց որ թե ճիշտ են հասկացել, համեն դեպս պլանավորել ենք, որ այնտեղից գործընկերներ հրավիրենք, ովքեր ներկայացնեն Հայաստանում տարբեր սկսած համալսարաններից, մասնավոր բիզնեսում եւ այլն։ Համընդհանուր հայտարարագիրը պարտադիր է բոլորի համար, առանց բացառության բոլորի համար։ Բոլորի, թոշակառուների, ոչ թոշակառուների, աշխատողների, չաշխատող, բոլորի համար պարտադիր է։ Այն տրամաբանությամբ, որ այնտեղ հիմա էլ կա հնարավորություն, եթե թվային չեք ուզում ներկայացնել, կարող եք ներկայացնել նաև թղթային տարբերակով, բայց քաղաքացիների 98%-ը ներկայացնում է թվային տարբերակով։ Ինչի՞, որովհետև գուցե նաև այն պատճառով, սա կարող է լինել պատճառներից մեկը, որ հայտարարագիր ներկայացնելու ժամկետը փետրվարն է, իսկ փետրվարին ցուրտ է, թվային եղանակով ներկայացնելու համար պետք է դուրս գալ, ինչ որ գործողություն անել եւ էս էլ հաջորդ գործոնը։ Օրինակ մենք նաև խոսում էինք թվային որոշ պլատֆորմների գործարկման մասին, օրինակ մեզ ներկայացվեց, որ թվային պլատֆորմներից մեկի գործարկման առաջին ամիսներին, առաջին շրջանում, ասենք ենթադրենք հիմա ճշգրիտ չեմ ասի, որ ամիսը կամ գուցե տարին, օրը, այսինքն ընդամենը 600 օգտատերեր օգտվում դրանից։ Այսինքն համակարգը ներդրվել է 600 օգտատեր է օգտվել դրանից, հիմա օգտվում է ըստ էության ամբողջ բնակչությունը, բայց 600 օգտատերոջ հետ կոմունիկացիա տեղի ունեցել։ Մարդիկ փորձարկել են, բողոքել են, դիմել են, արձագանք են տվել եւ այլն, եւ քաղաքացիների արձագանքների հիման վրա լավարկվել է, այնքան մինչև դարձել է, որ այսօր գործնականում այդ ծառայությունից ամբողջ բնակչությունը օգտվում է դրանից։ Եվ հետո հաջորդ մի հատ ուրիշ հանգամանք կա, որ տեսեք, մենք Էստոնիան աշխարհում առաջատար երկիրն է թվայնացման բնագավառում, բայց երբ որ մենք ասում ենք վայ արդեն 2 կամ արդեն 7 կամ արդեն 5 տարի է, բա թվայնացնում ենք, բա ինչի թվայնացումը առաջ չի գնում, նախ քանի դեռ բոլոր քաղաքացիները չունեն ID քարտ, թվայնացում չի լինելու։ Ինչ ուզում եք արեք։
Այսինքն թվայնացման անկյունակարը ID քարտն է։ Եթե քաղաքացիների շոշափելի տոկոսը չունի ID քարտ, երկրում թվայնացումը հնարավոր չի, դա բացառված բան է։ Այսինքն թվայնացում կարանք ունենանք, բայց բանի, ասենք ռամկի մեջ դնենք, պատից կախենք, ասենք տեսեք մենք թվայնացում ունենք, որպես կիրառական գործիք, դրա համար պարտադիր է որ ունենան ID քարտ։ Հաջորդը Էստոնիայում թվայնացումը տևել է, անցած տարի իրանք թվայնացրել են իրանց վերջին ծառայությունը հանրային, որը թվային է, Էստոնիայում թվայնացումը տևել է ինչքան։ Ուղիղ 35 տարի։ Ուղիղ 35 տարի։ Եվ սա նույնպես կարևոր արձանագրում է։ Մենք նեղում ենք, ասում ենք ոնց անցած տարի բանը բյուջեով ընդունեցինք, այս տարի ոնց էլ չենք ավարտել թվայնացումը։ Դե այդ թվում չենք ավարտել, որովհետև նրանք ովքեր ավարտել են, սկսել են 40 տարի առաջ։ Մենք ուզում ենք այսօր սկսենք, վաղը ավարտենք։ Այս վերջերս հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Գործարար աշխատաժողովի ժամանակ իմիջիալոց, չգիտեմ, մեր գործընկերների տպավորությունները ինչպիսին են, բայց այն շատ ավելի հաջողված էր, քան ես ի սկզբանե ակնկալում էի, բայց այսպիսի մի հետաքրքիր դրվագ կար, շատ է խոսվում կառավարության եւ ընդհանրապես պետական մարմինների դանդաղության մասին, բայց նաեւ իմ հետազոտությունը այն է, որ աշխարհի բոլոր կառավարություններն են դանդաղ, այսինքն կառավարության գործառույթներից մեկն է դանդաղ լինելը, իհարկե շատ կարևոր է, որ դանդաղության մեջ մենք լինենք արագ, բայց ինքը կառավարությունը դանդաղ մարմին է, որովհետև կառավարությունը մարմինն է, որ պարտավոր է 7 չափի 1 կտրի, հələ 8-9 չափի 1 կտրի։ Ուրիշ բան եղավ, ես մի ընկերության, որ հարգելի գործընկերոջ, որ բարձրացնում էր այս հարցը, ասացի, կներեք, իսկ ձեր ընկերությունը ինչ պլանավորում ունի, այսինքն դուք ձեր գործունեությունը ինչ ժամկետի համար եք պլանավորում, ինքը ասեց 6 ամսից մի տարի, ասեց թե 5 տարի, 6 ամսից մի տարի, հա, ասեց դե մեր պլանները 6 ամսից մի տարի է, ասացի Էդ է պատճառը, որ դուք ասում եք դանդաղա, որովհետև դուք, մենք բոլորս, մենք նույն ձևի մտածող մարդիկ ենք, չէ, նույն մեկը կյանքը մեկին բերել է, կառավարություն մյուսին տարել է բիզնես, բայց նույն մարդիկ ենք, մենք ուզում ենք այսօր պլանավորենք 6 ամսվա պլան, այսօր ընդունում ենք, որ 6 ամսից պետք է իրականացնենք Եվ տանում ենք կառավարությանը համանքին ասում ենք դե շուտ արեք 3 օրում 4 օրում տեն չի լինելու ընթացակարգ կա այսինքն որպեսզի մենք ժամանակին անենք դա պետքա պլանավորվի ոչ թե մի շաբաթ առաջ այլ պետքա պլանավորվի 2 տարի առաջ որովհետև իրենք գալիս են կառավարության ընթացակարգերում կառավարական կամ համայնքի ընթացակարգերի մեջ եմ մտնում դե ասում ուշանում եմ քշի Բայց ասում ես մի րոպե, եղբայր, սա տաքսի չէ, էլի, սա ավտոբուս է, որովհետև ավտոբուսը ունի իր երթուղին, ավտոբուսը ունի իր արագության ստանդարտը, ավտոբուսը ունի իր անվտանգության յուրահատուկ կանոնները, ավտոբուսը ունի կանգառներ, ինքը ամեն կանգառում պետք է կանգնի։ Հնարավոր չի բարձրանալ ավտոբուս եւ ակնկալել, որ տաքսի կամ այլ ավելի արագ տրանսպորտային միջոցի բանով տեմպով մենք կարող ենք առաջ գնալ։ Ուրիշ բան ավտոբուսը պետք է արագ լինի, բայց ավտոբուսը կարող լինի արագ լինի ավտոբուսի ստանդարտով։ Մենք չենք կարող ավտոբուս նստենք, ասենք ուզում ենք որ տաքսո արագությամբ քշես։ Չի լինի տենց, եթե մենք տաքսո արագությամբ քշենք, ուրիշ քաղաքացիներ, որը պետք է կանգառներում իջնեին, կսկսեն պատուհաններից թռնել կամ առնվազն միջադեպեր կլինեն ավտոբուսի վարորդի հետ։ Այսինքն մեր իրականության մեջ ես անընդհատ բախվում եմ դրան։ Ես անընդհատ ավելի խորանում իմ համոզմունքը, որ այս տրամաբանությունն է, որ մենք ավտոբուս ենք նստում, ուզում ենք տաքսո արագությամբ շարժվենք։ Եվ սա պետության էլի ոնց գալիս եմ, ոնց մտածում եմ պետության եւ ապա պետության միջև այդ ճեղքում է ամեն ինչը, որ մենք
չենք կարողանում տենց էլ այդ ճեղքը լցնել այնուամենայնիվ արձանագրելով, որ պետությունը ուրիշ մարմին է, ինքը այլ կերպ է գործում, այլ տրամաբանությամբ է աշխատում։ Էլի եմ ասում, ամենևին չժխտելով եւ ավելի ընդգծելով պետության մարմինների էֆեկտիվության, արագության, բայց էլի եմ ասում, ինքը կարա արագ լինի ավտոբուսի արագության ստանդարտով, ավտոբուսի արագության ստանդարտով, որովհետեւ ինքը հանրային ծառայություն է, հանրային ծառայություններ է մատուցում։ Հնարավոր չէ ծառայությունը մատուցել մեկին ի հեճուկս մյուսի շահերի, եւ այստեղ շահերը երբեմն ոչ թե երբեմն պետք է հավասարակշռված լինեն, եւ սա շատ կարեւոր տրամաբանություն է։